երկար քննարկումներից հետո որոշեցինք, որ հրավիրենք դրսից թիմեր և մեր Հայաստանի մասնակցեն 6 հայկական թիմեր։ Թիմերը ընդգրկված են մեր լավագույն բասկետբոլիստները, հայ բասկետբոլիստերից մասնակցելու ենք 6 խաղացող, իսկ լեգիոներներից նույնպես 6։ Լիգան կազմակերպվում է, որպեսզի մեր հայկական բասկետբոլը էլ ավելի զարգացում ունենա։ Ցանկացած նոր բան, որը որ բասկետբոլի զարգացմանն է օգուտ բերելու, բասկետբոլի ֆեդերացիան միայն ու միայն դրական է արձագանքում։ Կովկասյան լիգայի հետ կապված բնականաբար հենց առաջին օրվանից մենք տեղել ենք եղել քննարկումներին բոլոր բասկետբոլի ֆեդերացիան իր հերթին որպես խորհրդատվական մարմինը հանդես եկել նաև առաջարկություններով ու համարյա թե բոլոր առաջարկությունները ընդունվել են։